Բարի օր, բարի օր սիրելի հետևորդներ, բարի օր INSTALIVE-ի հավատարիմ դիտողներ, հեռուստադիտող չասեմ, բայց դիտողներ, հուսամ լավ եք, ահա մեկնարկեց արդեն այսօր երկրորդ շաբաթը INSTALIVE-ի և երկրորդ շաբաթվա առաջին օրն է ու շատ-շատ հետաքրքիր հյուր ունենք, Արսեն Ջուլֆալակյանն է այսօր INSTALIVE-ի մեր հյուրը, շատ շուտով հուսով եմ Արսենը կմիանա մեզ. Սպասում եմ դեր Արսենին, երեք հուսամ վայելեցիք Արտյոմ Մանուկյանի հիանալի կատարումները, իսկապես հիանալի կիրակներա երեկո էր երեկ քոաֆի INSTALIVE-ում, քոաֆի ալիքում, այսպես անվանենք, այս շապատ եղս, շապատը լինելու հետաքրքիր մարդկանցով և եզրափակելու ենք շապատը էլի շատ սիրուն ու հետաքրքիր կատարումներով, այս անգամ արդեն Միքայել Հուսկանյանի, բայց դա շաբաթվա վերջին, իսկ մինչ այդ ամբողջ շաբաթվա ընթացքում նորից տարբեր ոլորտներից մեկը մյուսից հետաքրքիր ու սպասված հյուրեր ենք ունենալու, դե այսօր էլ մեկնարկում ենք մեր կողմից շատ սիրված Արսեն Ջուլֆալակյանի հետ, և այո, ես սպասում եմ, որ Արսենը մեզ միանա, և արդեն զրույցը նրա հետ շարունակենք, Արսենին ներկայացնելը բավականին երկար կտևի, որովհետև նա ըմբիշ է, նա հռոմեական ոճի ըմբիշ, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, Օլիմպիադայի 2012 թվականի արծաթե մեդալակիր, Հայաստանի Հանրապետության 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, այսպես տեսնում եք ինչքան շատ կոչումներ կան, որոնցով կարելի է ներկայացնել մեր այսօրվա հյուրին Արսենին. Մեկ վարկյան ես ստուգեմ արդյոք արդեն Արսենը մեզ հետ է, թե ոչ. Ահա, բարի երեկո լիլի, լիլպա պախջյան, բարի երեկո, Արսենը դեռ մեզ չի միացել, բայց ոչ ինչ մենք սպասում ենք Արսենին, իսկ մինչ այդ հիշենք ես այս շապատ ինչ հյուրեր ունենք, այսօր Արսեն Ջուլֆալակյանն է մեր հյուրը, վաղը մեր հյուրը լինելու է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ և արտակարգ դրության պարետ Տիգրան Ավինյանը, այնուհետև մենք հետաքրքիր հյուրեր ունենք նաև Միացյալ Նահանգներից կրկին մեր հայրենակիցներ Արաքսիա Կարապետյան, Մայքլ Արամ շաբաթվա ընթացքում, Արամ Մեմպետրի, բոլորիս կողմից կարծում եմ եւս սպասված հյուր շաբաթվա ընթացքում կունենանք, Ամերիա Բանկից հետաքրքիր ներկայացուցիչ ենք խոսելու Հովհաննես Թորոյանի հետ, և համերգ է լինելու շաբաթվա ավարտին, ինչպես արդեն նշեցի կիրակի օրը, մեզ մոտ Միքայել Ոսկանյանն է, լինելու Արսենը արդեն մեզ միացել է, հիմա ես արդեն հրավիրեմ Արսենին միանալու մեզ. Արսեն, միացիր մեր լայվին, ընդունիր հրավերս. Ողջույն Արսեն, ողջույն. Ողջույն, ողջույն եղբայր ջան։ Լավ է։ Լավ, գերազանց մի քիչ ինչ-որ դժվար միացա, չգիտեմ կապի ձեր խնդիրը թե ինչ, բայց արդեն միացանք։ Ես մի անգամից անցա դուի, կարծեմ նորմալ եմ, անավան, որ մենք անցած տարի ենք շփվել, հիշում ես Արսեն, անցած տարի հունիսին դու Smart կենտրոնում էիր, Smart-ի մեջին, իսկ ավելի կոնկրետ հունիսի 15-ին, օրը չէ հիշում, բայց մնացածը ամբողջությամբ գերազանց հիշում եմ, մենակ օրը երբևէ չէ հիշում։ Ես չեմ մոռանա այդ Smart-ի մեջը, այն ակտիվությունը, որ կար, մենք մի քանի րոպե, մոտ 20 րոպե շփվեցինք, հարց-պատասխան, հետո եթե հիշես, իջանք առաջին հարկ և մի լավ իմաստով խեն խելար աժոտաժ էր տիրում, սպորտային վարժություններ մարզանք էինք անում և կարծում երեխաների մեր ուսանողների հիշողության մեջ է դա երկար կմնա։ Մինչ դու կմիանայիր, ես մեր հետևորդներին ներկայացնում էի նախ քեզ, իհարկե ոչ ծանոթացնելու նպատակով, որովհետև քեզ բոլորն են ճանաչում, այլ ուղղակի իմանալու համար, թե այսօրվա հյուրը ով է, չնայած որ կարծում եմ գրառումներին հետևել են Facebook-ում և Instagram-ում, և նշում էի, որ այնքան շատ տիտղոսներ կան ու կոչումներ կան, որով քեզ կարելի է ներկայացնել, էլ հունահռոմեական ոճի ըմբիշ, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, 18 թվականի Օլիմպիադայի արծաթե մեդալակիր, 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, ի վերջո ԵՊՀ միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանող, իդեպ ես ևս այդ ֆակուլտետն եմ ավարտել, և հիմա էլ կարծեմ ասպիրանտ, ճիշտ է, թե ավարտել եմ, արդեն կարող է շնորհավորել իդությունների տեխնատուրով, մի տիտղոս էլ ավելացավ։ Շնորհավոր, ևս մի տիտղոս տեխնատուր, շնորհավոր։ Խոսենք, ընտանսկում խոսենք անպայմանի մասին ևս, շնորհակալ եմ, մենակ կուզեմ անպայման ավելացնել են
օրվա հետ կապված, ինչ որ անցկացրեցինք միասին եւ քոաֆի մեծ թիմով իմ ընկերների հետ, որ անցկացրեցինք քոաֆ կենտրոնում, անմոռանալի օր էր, եթե մոռացել եմ ամսաթիվը, օրը իշ ամբողջ ներկություններով հիշում եմ, որովհետեւ երեխաների հետ տված դրական էներգիան, այդ անմիջական շփումը, սկզբում հարց ու պատասխանի տեսքով, հետո արդեն խաղային, մարզական, շատ դրական ռիսկեր հաղորդեցին, վստահ եմ ես էլ կարողացա նրանց փոխանցեմ ինչ որ փորձ իմ անցած ուղուց, եւ շնորհակալ եմ ձեզ քոաֆին, որ նման գեղեցիկ բոլոր առումներով գեղեցիկ վայր եք ստեղծել, որտեղ կարողանում են երեխաները գտնել իրենց ապագան, գտնել իրենց սիրած մասնագիտությունը, որն անչափ կարևոր է մեծ կյանք մտնելու համար, այնպես որ այո, հիասքանչյուր ունեցան քուաֆում միասին։ Հիանալի է, շատ լավ է, շատ լավ է, դա ամենակարևորն է իրականում, ամենակարևորն է։ Լավ, Արսեն ջան, ուզում սկսել միանգամից այսպիսի մի հարցով. Ինչ հատկանիշներ կամ այսպես ձևակերպեմ, որակները քեզ տվել սպորտը, որ հենց սպորտից դուրս էլ կյանքում թե այլ ոլորտի գործունեության մեջ քեզ շատ օգնում է։ Գիտես, այդ հարցը անընդհատ այսպես մտածում եմ այդ հարցի շուրջ, որովհետև հաճախ է բնականաբար այդ հարցը տրվում ինձ, անընդհատ փորձում եմ ել ավելի խորությամբ սպառիչ պատասխան տալ դրան։ Ինչ է տալիս սպորտը մարդուն, անհատին։ Կոփում է մի շարք բնավորության գծեր, որոնք նույնիսկ եթե դու չհաջողես սպորտում, չդառնաս մեծ մարզիկ, պրոֆեսիոնալ մարզիկ, միևնույն է ամբողջ կյանքում քեզ մնացած բոլոր մասնագիտությունները ինչ որ ընտրելու ես, ուղեկցելու է եւ օգնելու է, որպեսզի կարողանաս հասնել հաջողության։ Նշենք դրանցից մի քանիսը։ Ամենակարևորը, որ միշտ այսպես կարմիր թելով նշում եմ իմ բոլոր հարցազրույցներում, թե ինչն է շատ կարևոր բոլոր մասնագիտություններում՝ կարգապահությունը։ Չկա կարգապահություն, չկա հաջողություն ոչ մի բնագավառում։ Չկա բացառություն, իմ կարծիքով չկա բացառություն, առանց կարգապահության չի լինի մեծ հաջողություն։ Կարող են ինչ որ այսպես փայլատակումներ լինել ակնթարթային, բայց երկարաժամկետ կտրվածքով առանց կարգապահության չես կարող մեծ հաջողությունների հասնել։ Սա մի գիծ է, որը կարծում եմ մեծապես կօգնի մեր ժողովրդին ընդհանուր վերծրած, որ եթե կարողանանք մեր մոտ էլ ավելի բարձրացնենք կարգապահության մակարդակը, շատ խնդիրներ, որոնք այսօր ունենք առօրյայում, հնարավոր կլինի էլ ավելի հեշտությամբ լուծել։ Սպորտը հաստատ դարձիրակում է մարդու մոտ մեծ կարգապահություն, ընդգծված կարգապահություն։ Մյուս գծերից կարևոր նշեմ աշխատասիրությունը։ Շատ հաճախ ասում եմ, շատ հաճախ հարցնում են, թե որն է կարևոր, աշխատասիրություն թե տաղանդը։ Այսպես բանավեճի լուրջ թեմա է, իմ կարծիքով կրկին, եթե կա աշխատասիրություն, նույնիսկ տաղանդի մի քիչ զիջելու դեպքում դու կարող ես մեծ արդյունքների հասնել, բայց եթե կա մեծ տաղանդ, բայց չկա աշխատասիրություն, նույնիսկ հաջողությունը շատ կարճ կլինի, այնպես որ կրկին աշխատասիրությունը շատ կարևոր բաղադրիչ, որ տալիս է սպորտը։ Գիտեք, նույնիսկ եթե փոքր ժամանակ ինչ որ համբալության դրսևորումներ կամ մոտը կամ գլուխ է սպաում եւ այլն, մարզիչը, պրոֆեսիոնալ մարզիչը ժամանակի ընթացքում այդ ամեն ինչը քո մոտ հղկում է եւ շուտով ինքը չես նկատում, թե ինչպես դարձար աշխատասեր, ինչպես դարձար նվիրված քո գործին, եւ դրան էլ հետեւում է, հաջորդում է արդեն բնականաբար հաղթանակը, հաջողությունը։ Շատ այլ հատկանիշներ կարող եմ նշել, մասնավորապես հարգել մեծին, հարգել թիմակցին, հարգել մարզչին, դա հետո բնականաբար կյանքում դրսևորվում է արդեն այլ ոլորտներում, հարգանքը, հա, դիմացինի հանդեպ, հարգանքը աշխատանքի հանդեպ, չհանձնվել, չհանձնվելու հատկանիշը շատ կարևոր է կյանքում, որովհետև շատ հաճախ մենք հսկայական ճանապար ենք անցնում տարբեր բնագավառներում, թվում է, թե արդեն մոտեցել ենք եզրակետին, պետք է արդեն պտուղները քաղենք մեր արած աշխատանքի, բայց հանգած դժվարություններից հանձնվում ենք եւ այդ ամբողջ արված աշխատանքը ջուրն է լցում։ Սպորտը դա եւս կոփում է, որ շուտ չհանձնվես, մինչեւ վերջ քո նպատակի համար գնաս եւ հասնես, եւ այդպես կարող ենք շատ երկար այս հարցի շուրջ խորանալ, բայց մեկ բան, որ պարտադիր է նշել, կարևորում եմ նշել,
անկախ նրանից պրոֆեսիոնալ սպորտով ես զբաղվում, թե սիրողական, այս բոլոր հատկանիշները դու կարող ես ստանալ սպորտից, այնպես որ շատ լավ մասնագիտություն է սպորտը։ Եվ վերջո նաև երևի թե կարևորագույն գծերից մեկն է լրտիս, իհարկե ես սպորտսմեն չեմ, բայց կարևոր է երևի թե չթերագնահատել երբեք դիմացին։ Դա սպորտում թե ոչ հակառակորդ, բայց չթերագնահատել։ Դա ինքնստինքյան մի փոքր նույնիսկ սպորտի մեջ նելուց հետո ինքնստինքյան արդեն հասկանում ես, որ չի կարելի երբեք դիմացինին թերագնահատել, եւ գերագնահատելը պետք չի։ Այո, գերագնահատել էլ պետք չի։ Ուղղակի պետք է ճիշտ գնահատել դիմացինի կարողությունները անկախ բնակավարից եւ ըստայդ դեմ կառուցել քո հարաբերությունները նրա հետ անկախ նրանից, թե ինչպիսի հարաբերությունների մեջ եք։ Այսօր շատ ակտիվ են մեր ռուսախոս հայրենակիցները, միգուցե Ռուսաստանի դաշնությունից, միգուցե Հայաստանից ուղղակի ռուսախոս, մի քանի հարցեր կուզեմ գնալ, հարցնում էին՝ նիհարել ես թե ոչ։ Եվ նաև ցտում են Լևոն Ջուֆալակյանը, ինչպես նրա առողջությունը, այսպես հարց եմ ուղղում։ Շնորհակալ եմ պարոն Ջուֆալակյանի առողջության պետարշ գրվելու համար, փարտասով ամեն ինչ լավ է, առողջ է, ակտիվ, օգտվելով այս կարանտինային դրությունից, օրվա մեջ 1 ժամ փորձում է պահպանել իր մարզավիճակը, քայլում է մի փոքր վազք, այնպես որ նա եւս ակտիվ ապրելակերպով շարունակում է ապրել։ Իսկ ինքս չի ասի նիարել եմ, բայց եւ չեմ էլ գիրացել, պարում եմ մարզավիճակս, մարզվում եմ, ճիշտ է, չեմ կարող նույն ինտենսիվությամբ ինչ որ առանց արտակարգ դրության, դալիշները փակ են, մարզասերանները փակ են, բայց սա եւս ինչ որ մի հնարավորություն է նոր բաներ փորձել, հետանիվ եմ քշում։ Վերջերս շատ հետաքրքիր բան արեցի, որ մինչ այսօր չի արել, դե հիմնականում հեծանիվը քշում եի կամ քաղաքից դուրս, կամ հրազդանի կիրճում, համալիրի շրջակայքում, բայց քանի որ չկային մեքենաներ, կիրակի օր, կարանտինային վիճակ, վերցրեցի հեծանիվս քաղաքի կենտրոնում, հենց փոքր կենտրոնում մի մեծ շրջան արեցի, մոտ 20 կիլոմետր երկարությամբ, վերջում էր հաղթանակի այգու կողքից այդ դարը, հա, արագությամբ մոտ 60 կիլոմետր ժամ արագությամբ կարողացա իջնել, հետաքրքիր էր, կար ադրենալին, լավ զգացողություններ ու մի պահ մտածեցի ինչ կլիներ, եթե մեքենաները առասարակ չլինեին, բոլորը եծանիներով մանգային, հնարավոր եղավ այդ օրը զգալ դրա հաճույքը, շատ հաճելի էր, բայց շնորհակալ եմ կրկին հարցերի եւ հետաքրքրվելու համար, պարկաստով ամեն ինչ լավ է, առողջ եք։ Բարևում են Ռոստովից պարոն Լևոն Ջուֆալակյանին, եւ նաեւ հարց կար մեկ այլ հետեւորդի կողմից, թե իսքան տարեկանից կարելի է երեխային նշանակի տալ։ Տեսեք, միշտ նշում եմ, որ կախված երեխայի անձնական հատկություններից, նրա բնատուր տրված հատկանիշներից պետք է ընտրել տարիքը, բայց խորուր չեմ տա 9-ից շուտ։ Կարող են ավելի ուշ 10-11, ես ինքս սկսել եմ զբաղվել 11 տարեկանից, բայց իծնե այսպես ամուր, հա, պինդ երեխա եմ եղել, անընդհատ ակտիվ խաղերի մեջ, Բաքում, ճիշտ է, ինձ մոտ հնարավորություն չեղավ մինչև մշամարտը այլ մարզաձևերի հաճախել, բայց խորհուրդ եմ տալիս պարտադիր գնալ լողի շատ վաղ հասակից, 3-4 տարեկանից նույնիսկ։ Լողը մի հիասքանչ մարզաձև է, որ եւ կոփում է, եւ առասարակ կյանքում միշտ պետք եկող մարզաձև է, ցանկացած մարդ պետք է իմանա լողալ, որովհետեւ չգիտես կյանքում ինչպիսի իրավիճակներում կարող ես հայտնվել, եւ բացի դրանից կրկնեմ, շատ առողջարար է եւ նպաստում է երեխայի ճիշտ զարգացմանը։ Ուստի խորհուրդ կտամ, եթե ուզում են ըմբշամարտի, մինչեւ ըմբշամարտը հաճախեն լողի մարզումների, հետո կարող են ինչ-որ մի շրջան գիմնաստիկայի հաճախել, որը եւս տարիքային առումով ավելի շուտ է սկսվում պրոֆեսիոնալ մարզումները, քան ըմբշամարտում, այնտեղ 5-ից 6-ից արդեն խմբեր կան, այդտեղ մասնագիտական է, հա, նշությունները, քանի որ ըմբշամարտում ֆիզիկական ծանրաբեռնվածությունը մի փոքր ավելի շատ է, դրա համար խորհրդի տրվում շատ վաղ տարիքից սկսել մարզումները, իսկ հետո արդեն 8-9 տարեկանից կարող են սկսել զբաղվել ըմբշամարտով, բնականաբար մարզիչն է այստեղ շատ կարևորվում, մարզիչը պետք է ճիշտ ծանրաբեռնվածության տակ դնի մարզի երեխային, ելնելով երեխայի կեսաբան անատոմիական յուրահատկություններից, հա, բայց 9 օպտիմալ տարիք է, որ կարելի է զբաղվել ըմբշամարտով։ Շատ լավ, Արսեն, իսկ
Ինչքանով է կարևոր ի վերջո հաղթելը։ Արդյոք հաղթելը նույն սպորտում, օրինակ, սպորտում եւ առհասարակ, ներ պրոյեկտել առհասարակ կյանքի վրա այլ ոլորտներում, արդյոք հաղթելը գեր նպատակն է։ Իհարկե դա կարևոր է, որովհետեւ ուզում ենք հաղթողներ, արդյոք դա գեր նպատակն է, թե այնուամենայնիվ հենց հաղթանակի դեպի հաղթանակ տանող ճանապարհով անցնելն է ավելի կարևոր։ Տես, չդնենք հարցը այսպես, որն է ավելի կարևոր։ Այն որ հաղթանակը շատ կարևոր է, ինքդ նշեցիր, այո, քանի որ նպատակը երբ կոնկրետ սպորտի դեպքում, երբ մտնում ես սպորտի մեջ պրոֆեսիոնալ մակարդակով, բնականաբար վերջնա նպատակը հաղթանակն է։ Առանց այդ նպատակի անիմաստ է զբաղվել սպորտով, բայց շատ մի կարևոր բայց կա։ Եթե դու սկսում ես զբաղվել սպորտով եւ կենտրոնանում ես միայն հաղթանակի վրա, բաց ես թողնում ամբողջ պրոցեսը։ Մի հիասքանչ process, որը անկրկնելի է։ Ամեն մի մարզում, ամեն մի մարզական օր, ամեն մի ընկերներով հավաք, սպորտային ընկերներով, թիմակիցներով, մարզիչների հետ զրույց, ճանապարհորդությունները սպորտային, այդ հույզերը, որ դու ապրում ես, այդ ապրումները, որոնք որ դու զգում ես ամեն մի մարզման ժամանակ, հանգստի ժամանակ, հիմա կարող է որոշները, ասեմ, անտրամաբանական կարող է որոշների համար ինչի, բայց նույնիսկ վնասվածք ստանալու եւ վերականգնվելու փուլը, ինչպիսի ապրումների մեջ ես դու լինում, կարկապահությունը, սննդակարգը, այդ ամբողջ process-ը դու պետք է վայելես։ Այդ ամբողջը վայելելուց հետո նոր դու լիարժեք կզգաս հաղթանակի բերկրանքը։ Եթե դու այդ սկզբնական հսկայական աշխատանքը բաց թողես եւ մենակ կենտրոնանաս հաղթանակի վրա, հաղթանակը կլինի դրա ընդամենը 10%-ը, որովհետեւ այն չարքաշ ծանր աշխատանքը 90 եւ ավել տոկոսն է դրա, եւ բաց թողնել այդ պրոցեսը հաճույք ստանալ դրանից, ափսոս է։ Ինչու եմ ես ասում, որովհետեւ ես ինքս եւ վստահ եմ շատ մարզիկներ պատանի 2000 տարիքում դա չեն հասկանում, չեն պատկերացնում, ինչի, որովհետև երիտասարդ ես, պատանի ես, ժամանակի զգացողություն բացարձակ չկա, գիտես թե ամբողջ կյանքը դեռ արժևում է, հարյուրատ, հազարատ փորձի հնարավորություն է լինելու, եւ այդ օրերի կարեւորությունը, այդ պահի կարեւորությունը այդքան է չեն գնահատում եւ չեն զգում։ Ինձ մոտ կոնկրետ դա առաջացավ երևի թե 23-24 տարեկանում, երբ սկսեցի ամեն մի մարզումային օրս վայելել, հաճույք է ստանում ամեն մի անսկսած հնարքից, ամեն մի հաղթական մարզումային գոտեմարտից ու մնացած այն թվարկածս պահերից, հա, եւ դրանից ելնելով հիմա երբեսպես հանգիր ժամանակ սկսում ես թերթել հիշողությունների, հա, քո գիրքը, այնքան բան ես հիշում, այնքան հաճելի պահեր, որ ափսոս կլիներ, եթե դու այդ ամեն ինչը ապրած չներ եւ կենտրոնացած չներ դրա վրա։ Ուստի եւս եզրափակելով ես հարցը, խորհուրդ եմ տալիս անպայման հաճույք ստանալ նաև բուն պրոցեսից, այլ ոչ միայն հաղթանակից։ Այո, համամիտ եմ Գևորգին։ Հա, էլի մեր հետևորդներից մեկը հարցնում է, ճիշտ է արդյոք Արսեն, որ ավարտել ես կարիերատ, ենթադրում նկատի ունեն սպորտային կարիերան։ Անդրադառնանք միգուցե այս հարցին, որտեղ հարց կար այդպեսի։ Սիրով, կարծում եմ շատ կարևոր հարց է, որովհետև ինձ եւս շատ են գրում անձնական նամակներով այս օրերի ընթացքում, գիտեք, օլիմպիական խաղերը արտակարգ դրության հետ կապված, կորոնավիրուսի հետ կապված, պանդեմիայի հետ կապված 1 տարով հետաձգվեցին, տեղի կունենան 21 թվականի օգոստոսին, նույն օրերը, ինչ որ 29-ներ, եւ հիմա բավականին անորոշություններ կան առհասարակ ամբողջ մարզաշխարհում, համաշխարհային մարզաշխարհում, ոչ թե միայն հայկականում, հա, եւ դրանից ելնելով շատերի մոտ միգուցե թվացել է տպավորությունը ստեղծվել, որ կարող է ես էլ ավարտեմ կարիերաս, այս պահին նման որոշում բացարձակ չկա, պատրաստվում եմ, մարզվում եմ, եթե հանգարց նման բան լինի, բնականաբար օֆիցիալ կհայտնեմ այդ MBC բանչի, որ թակուն ուղակի մի օր պայուսակը հավաքես եւ դնես դարակում, ոչ մեկ չի մանա նման հսկայական փառահեղ ճանապարհ անցնելուց հետո, նույնիսկ սպորտը ավարտելը պետք է բաց լինի, հա, հրապարակային լինի եւ բոլորը հա, պետք է նաև մշակույթ ձևավորվի Հայաստանում, որ հասկանան եւ հանրությունը եւ սպորտային ղեկավարությունը, պետք է քիչ-քիչ գա նրան, որ այն մարզիկները, ովքեր որ մեծ ավանդ ունեն սպորտում, հետո պետք է նրանց գեղեցիկ ձևով հաջողություն մաղթել։
Եվ որպեսզի նա հրաժեշտ տա սպորտին, հա, ունեցել ենք լեգենդար մարզիկներ, ովքեր խոսեցինք այդ թեմայով, բայց ովքեր իրոք, երբ թողել են մեծ սպորտը, նույնիսկ շատերը չեն իմացել դրա մասին, կարծում եմ պետք է քայլեր ձեռնարկենք, որպեսզի նման բան երբեք չլինի, երբ օլիմպիական չեմպիոնն է թողում մեծ սպորտը կամ աշխարհի չեմպիոնը, պետք է գոնե սիմվոլիկ ինչ-որ մի հրաժեշտի սպորտից, մեծ սպորտից հրաժեշտի երեկո կազմակերպվի եւ ասվի այդ տվյալ անձին շնորհակալություն։ Վերադառնալով մեր կոնկրետ հարցին, ոչ, մարզվում եմ, պատրաստվում եմ այս մեկ տարին եւս շատ լուրջ կենտրոնանալ եկող օլիմպիական խաղերի վրա, պետք է տեղի ունենա ֆեդերացիայի նախագահի հետ հանդիպում եւ մարզչական խորհրդի հետ, հիմա գիտեք մեր հավաքականում գործում է մարզչական խորհուրդ, նոր ձևաչափով են աշխատում, պետք է հանդիպում տեղի ունենա, ֆիքսենք առաջիկա անելիքները, որովհետեւ դեռ ամեն ինչ անորոշ է, այս պահին ոչ մի որոշակիություն չկա, հասկանանք որն է ծրագիրը օլիմպիական խաղերի պատրաստվելու, ինչպես պետք է հավաքականը պատրաստվի, որն են մրցումները, որոնք են լինելու ստուգողական, որոնք են լինելու որոշիչ, եւ վստահեմ առաջարկենք։ Շատ լավ։ Ասած սպորտմենի համար որքանով է կարևոր ունենալ այլ կրթություններ եւ այլ մասնագիտություն բացի սպորտը, դու օրինակ դիվանագետ ես։ Ինչ ազգանունաբերեցին ֆակուլտետ ծավալել։ Դեր դիվանագետ չեմ դարձել, դեռ միջազգայինագետ եմ, հիմա արդեն նաև պատմաբան, այ հիմա կարող ենք կոնկրետ այս թեմայից խոսել։ Ուրեմն ինչով է կարևոր սպորտը, սպորտի հետ կրթությունը կամ եւս մեկ այլ մասնագիտություն։ Տեսեք, մի քանի կետ կարող եմ այսպես առանձին առանձնացնել, հետո նույնիսկ կարող ենք իրար հետ վերլուծել, թե ըստ քեզ կարելի է լավելի վերածուցիչ բաղադրիչներ ավելացնել։ Նայ, սպորտը շատ ռիսկային մասնագիտություն է։ Երբ դու երեխային տանում ես սպորտի եւ պլանավորում ես, որ նա պետք է պրոֆեսիոնալ սպորտով զբաղվի, հասնի մեծ հաջողությունների ու միայն կենտրոնանում ես սպորտի վրա, այսպես խոսակցական բարերով ասած, վաբանկ ես գնում։ Որ ինչի համար։ Որովհետեւ ոչ մեկ, նույնիսկ ամենատաղանդավոր երեխայի դեպքում, ոչ մեկ չի կարող երաշխիք տալ, որ այդ երեխան մեծանալով կհասնի մեծ բարձունքների։ Եվ նման ռիսկի գնալ տալ մարզիկին, տալ երեխային սպորտի եւ բաց թողել մնացածը կրկուսումը, կրթությունը, հա, այլ մասնագիտության ընդրությունը եւ միայն կենտրոնանալ սպորտի վրա, շատ ռիսկային է լինելու մի քանի կետով։ Նախ, պատկերացնենք շատ տաղանդավոր երեխա, որը մեծանում է եւ չի կարողանում հասնել, չի ստացվում, ինչ որ մի բանով, պատճառները շատ կարող են լինել, սուբյեկտիվ եւ օբյեկտիվ, եւ չի հաջողում։ Ինչ պետք է անի տվյալ մարզիկը սպորտը թողելուց հետո։ Երկրորդը, երբ մարզիկը հանգարց, աստված մի արծե, վնասված կստանա, նույնիսկ իր մարդավիճակի գերազանց վիճակում, դիրքում, հա, պիկի վրա, պետք է թողի սպորտը, ինչով պետք է զբաղվի։ Մյուսը, բոլորս գիտեք, նորություն ասած չեմ լինի, որ սպորտային կարիերան հարաբերականորեն շատ կարճ է, 30-35, առանձին դեպքերում 40, իսկ 40-ից հետո ինչպես պետք է ապրի։ Եվ երաշխիքը չկա, որ այդ 30-35 տարին, որ մարզիկը զբաղվել է սպորտով, հա, հասել է այնպիսի հաջողությունների, որը կարողանա ապահովել նրա ամբողջ կյանքը բարեկեցիկ ձևով։ Դա ես չգիտեմ, ինչպիսի հաղթանակներ պետք է գրանցես, որ 30 տարեկանում կամ 35 տարեկանում բացառիկ դեպքերում սպորտը թողելուց հետո դու կարողանաս ամբողջ կյանքում ոչինչ չանես ու ապրես։ Բացի դրանից, նույնիսկ եթե ֆինանսապես դու կարողանաս ապրես, չէ՞ որ կյանքը հետաշկիր է, բազմաթիվ զբաղմունքներ կա, պետք է դու քեզ գտնես կյանքում, թե չէ 35 տարեկանում թոշակառու դառնաս եւ չիմանաս ինչով զբաղվել, քանի որ դու չես ունեցել կրթություն, չես ունեցել այլ մասնագիտություն, կրկին մեծ բացթողում կլինի։ Այստեղ մեկ այլ խնդիր եւս, շատերն ասում են գոնե Հայաստանում, շատերն ասում են դեմ մարզությամբ կզբաղվեն այն մարզիկները, ովքեր սպորտը կթողեն։ Եվ այստեղ մեր ամենամեծ խնդիրներից մեկն է գոնե սպորտում։ Ինչու՞։ Մարզիչի մասնագիտությունը շատ լուրջ, շատ պրոֆեսիոնալ մասնագիտություն է, եւ որբիսի դու դառնաս մարզիչ, առնվազն պետք է լինես մանգավարժ, լավ մանգավարժ, պետք է լինես հոկեբան, գոնե նվազագույն չափով գիտելիքներ պետք է ունենաս հոկեբանությունից, պետք է գոնե նվազագույն չափի մասնագիտական փորձ ունենա, ոչ թե տեսական, այլ պրակտիկ փորձ ունենաս տվյալ մարզաձևից,
Եվ լիքը այլ բաղադրիչներ պետք է ունենա մարզիչը, որբիսի սկսի կրտել դաստիարակեր սերունդներին։ Հակառակ դեպքում եւ ամենակարևորը սիրիր գործը, մաշտի գործը, ոչ թե ստիպված անի, որովհետեւ չունի ուրիշ հնարավորություն սպառնունքի, հա, սոված է մնացել, լավ դե չկա ոչինչ անելու, ենեմ գնամ մարզուն անեմ։ Այդ ուղակի խայտարակությունը, այդ վիրավորանքը մարզի մասնագիտության հանդեպ, հա։ Այլ հակառակ, շատ սիրելով իր գործը, ունենալով նշածս որակները, սկսի զբաղվել մարզչությամբ եւ նոր այդ դեպքում կտա այնպիսի մարզիկներ հետագայում, որոնք նույնիսկ եթե հաջողություններ չբերեն սպորտում, կլինեն լավ քաղաքացիներ, լավ մարտիկ։ Այդ նշածս եւ էլի բազում այլ բազմաթիվ այլ պատճառների հանրագումարում կարող եմ ասել, որ մասնագիտությունը, երկրորդ մասնագիտությունը, կրթությունը, գիտությունը շատ կարեւոր է։ Հիմա վերադառնալով իմ փորձին, որբիսի չստացվի, որ միայն խոսքով եմ, հա, ասում, որ լավ է, կարևոր է եւ այլն։ Ինչ կներեք։ Այս որ օրվա ընթացքում մի քիչ շատ էս խոսում, սկսում եք կոկորտդ մի քիչ բանել, հիվանդություն չկա, այնպես որ հանգիստ ուրեմն ինչ եմ ուզում ասել, տեսեք, չնայած մենք կոնկրետ օրինակներ բերեցինք, բայց տես ինքս 15 տարեկանից, այսինքն դպրոցը, եթե հանենք դպրոցը, հա, էլի 10 տարի գերազանց եմ սովորել, հետագայում 17 տարեկանից, երբ ընդունվա բու, առ այսօր սովորում եմ։ Ավարտել եմ նոեմբերի 22-ին պաշտպանությունս եղավ թեզի թեման Թուրք-Սիրիական հարաբերությունները, եւ պաշտպանելուց հետո ստացա գիտական կոչում պատմության գիտությունների տեխնացու, եւ հաստատվել ընդամենը վերջերս, դրա համար եմ ասում, կարող ես կրկին շնորհավորել, մարտի սկզբերին էր, երբ ոկը հաստատեց, հա, աշխատանքը, ու դրանից անմիջապես հետո, երբ արդեն արտակարգ դրություն հայտարարվեց, նույնիսկ հիմա փորձեցի օգտվել արտակարգ դրության այս հնարավորությունից, չնայած որ ինստիտուտի տարիներում ուսումնասիրել էինք տնտեսագիտություն, շատ էի հավանել, բայց այնտեղ ուսումնասիրել էինք միայն զաչոտի, հա, ստուգարկի չափով, հա, ոչ շատ խորացված։ Վերցրել եմ հիմա ԱՄՆ-ի Կալիֆոռնիայի համալսարանի մակրոէկոնոմիկայի կուրս, եւ խորացված ուսումնասիրում եմ, 13 շաբաթյա կուրս է, որից հետո կստանամ նաեւ մասնագիտական սերտիֆիկատ այդ ոլորտի, մակրոէկոնոմիկայի ոլորտի, ինչու եմ ընտրել մակրոէկոնոմիկան։ Երբ մասնագիտությամբ միջազգայնագետ ես, կարծում եմ, որ շատ կարևոր է նաեւ բավականին խորը գիտելիքներ ունենաս նաև մակրոէկոնոմիկայի, այսինքն համաշխարհային տնտեսության ոլորտում։ Մակրոէկոնոմիկայի գիտելիքները կարևոր են այս դեպքում։ Անչափ կարևոր են, որովհետև երկար ժամանակ, ոչ ասեմ երկար ժամանակ, երևի հավեր իշքան, որ համենայն դեպս կան այդ միջազգային հարաբերությունների եւ տնտեսագիտություն առարկաները, ոլորտները, հավեր բանավեճ է գնում, թե որն է գերակա, այսինքն միջազգային քաղաքականությունը ստեղծում է տնտեսությունը, թե տնտեսությունն է ստեղծում միջազգային քաղաքականությունը։ Դա մի պայքար է, որ անտատ իրար մեջ մղում են տնտեսագետները եւ միջազգայնագետները, հա, քաղաքագետները։ Ես դասեմ ավելին քաղաքագետների մոտ, եւս եթե ես քաղաքագետ եմ, առաջին իսկ կուրսից այդ բանավեճն է, տնտեսությունը քաղաքականության հիմքն է, թե քաղաքականությունը վերջո տնտեսության հիմքը։ Հենց դա նկատի ունեի, ու ելնելով դրանից հասկացա, որ որպեսզի ավելի կատարյալ լինի միջազգայնագետի մասնագիտությունը, պետք է նաև դա ուսումնասիրեմ, իսկ արտակարգ իրավիճակը, երբ չես կարող այդ նույն ակտիվությամբ ապրել, ինչպես որ սովորական օրերին է, հնարավորություն տվեց, հիմա այդ կուրսը անցկացնում եմ, 13 շաբաթյա կուրս է, ստացվում է, որ մի սեմեստրի կրթություն է տալիս, ծրագիր է տալիս, անգլերենով եմ անցկացնում, նաև չի կանգնում լեզվիս օգտագործումը, հա, դասընթացը, այնպես որ նաև սրանով եմ ուզում օրինակ բերել, որ իշքանով է կարևոր, նույնիսկ ունենալով 1, 2, 3 մասնագիտություն պետք չի կանգնել, պետք է անընդհատ ձգտել նորին, կյանքում այնքան հետաշկիր բնագավառներ կան, որ նույնիսկ մի կյանքը հերիք չի անում, որպեսզի սպրես այդ հետաշկրությունների ոլորտը, ուստի խորուրց է, պարտադիր սկսնակ մարզիկների մոտ ծնողները միանգամից դնեն, որ կրթությունը, գիտությունը եւ սպորտը, տվյալ դեպքում պրոֆեսիոնալ սպորտը, պետք է զուգահեռ գնան, կգա մի փուլ,
որ պետք է որոշել, որին առաջնայնությունը տալ, բայց միևնույն է բացարձակ բացառել որևիցե մեկը, ասել միայն սպորտ եւ զրո կրթություն, դա սխալ կլինի, եւ որ ամենակարևորն է, եթե ունես ճիշտ քաղաքացի, դաստիարակված քաղաքացի, ունես նշանակում է ճիշտ հանրություն, դաստիարակված հանրություն, իսկ պատկերացրեք այն պետությունը, որը ունի ճիշտ եւ դաստիարակված հանրություն, դա ամենաերջանիկ պետությունը կլինի եւ ամենահզոր։ Համաձայն եմ, լիովին կիսում եմ, ես շատ կարճ, եթե թեման ես էլ անդրադառնամ, որտեղ շատ հետաքրքիր է ինձ էլ։ Շատ պարզ երկու հիմնական պատճառով նաև համաձայն եմ կիսում եմ տեսակետը, մեկը իդեալիստական եւ գաղափարական այսպես ասպեկտից գամ, որ բազմակողմանի զարգացած մարդը իսկապես գանձ է յուրաքանչյուր պետության հասարակության համար, այսպես քաղաքացին, եւ մարդ պիտի լինի բազմակողմանի զարգացած, այլ ավելի իդեալիստական գաղափարական տեսանկյունից։ Բայց եթե գամ շատ պրակտիկ նաև ասպեկտին, նույնիսկ ինչ որտեղ կարող եք ասել ռեակցիոնալ, նաև շահադիտական, ինչու որ չեմ որոշի այդ բառը օգտվել։ Միշտ կարծում եմ սխալ է ունենալ յուրաքանչյուր ոլորտում մեկ հենասյուն քեզ համար։ Միշտ պետք է լինեն պահեստային այլ տարբերակներ եւ հենասյուններ, որտեղ մեկը միշտ կարող է կոտրվել։ Պետք է միշտ այդպես ասած, բայց այդ հենասյուն կոտրվի, եւ դու չպետք է կոլապսի գնաս դրա պատճառով։ Դու միշտ պետք է ունենաս այլ մի ոտք հենվելու համար։ Այդպես է եւ մարդկային հարաբերություններում, ընտանիքում, ինչքան շատ եղբայրներ, քույրեր, հարազատներ, ընկերներ, այնքան հենվելու քեզ շատ ուս մեջ քենարան, չլինի մեկը, կլինի մյուսը։ Նույնը եւ այս հարաբերությունները կարծում եմ։ Այնպես որ լիովին համաձայն եմ քեզ հետ, Արսեն ջան։ Լավ, ես եւս կներես, ավելացնեմ քո դուրտությամբ, եւս համաձայն եմ, շատ կարեւոր բան ես նշում, երբ դու ընդամենը մի հենք ունես, վտանգը, ռիսկը, հավանականությունը, որ կարող է այդ մի հենքը ինչ որ խարխլվել կամ քանդվել, շատ ավելի շատ է, քան 3-ն է, 4-ն է, 5-ը։ Եվ եւս մի ռացիոնալ կետ նշեմ, շատ կարևոր, որը առօրյա, ամենօրյա մեր շփման մեջ մենք դրան առնչվելու ենք, եթե ունենք բաց մեր կրթության մեջ, այն է ընտանիք ստեղծելը։ Ում է պետք անկիշտ մարտը ընտանիքի մեջ եւ ինչպես պետք է նա ընտանիքում իրեն դրսեւորի։ Պատկերացրեք ամուսիններից մեկը, կինը կամ ամուսինը անկիշտ են, կրտված չեն, բացարձակ, եւ պետք է երեխաներ կրտեն ու դասիրակեն։ Ինչպես պետք է կարողանա, չէ՞։ Ուստի յուրաքանչյուրս պետք է մի հատ լուրջ նստենք, մտածենք եւ հասկանանք կրթության կարեւորության մասին, այն շատ կարեւոր բաղադրիչ է։ Իշքան տհաճ կլինի, երբ երեխան սովորական 3-րդ դասարանի, 4-րդ դասարանի խնդրով մոտենա ծնողին եւ ծնողը չկարողանա այդ հարցին պատասխանել։ Կրկնում եմ, հնարավորության դեպքում պարտադիր պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել կրթությանը։ Այլ բան է, երբ չկա ուղղակի դրա հնարավորությունը, ցավոք սրտի այսօր եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում, առավել եւս որոշ հատվածներում աշխարհի, չկա հնարավորություն կրթվելու, բայց եթե կա կրթության հնարավորություն, պարտադիր պետք է այդ հրաշքից օգտվել։ Մենք էլ դա շատ կարևորում ենք հենց նույն քոաֆում եւ այս հնարավորությունը փորձում ենք հենց հասցնել մեր գյուղական համայնքներին, որտեղ միգուցե ավելի, միգուցե չէ, իսկապես ավելի պակաս են հնարավորությունները հաջող քան քաղաքում եւ մայրաքաղաքում, հենց կարևորելով կրթության դեմ նշանակությունը, որովհետեւ վերջերս կրթությունն այն միջոցն է կամ այն գործիքն է, որը պետք է մարդուն տաս, որպեսզի նա ինքնաբավ դառնա, եւ ոչ միայն ինքնաբավ դառնա, այլ նաեւ պիտանի ու իպիտան լինի շրջապատող աշխարհի համայնքի համար, ու իր ներդրումը նաև նա իսկ համայնքի զարգացման մեջ, սա շատ այլ կարևոր գործոն է, մենք եւս այդպես ենք կարծում գլավում։ Նկատել եմ դրա համար, ես սիրով համագործակցում եմ ձեզ հետ եւ ուզում եմ ես էլ իմ փոքր ներդրումն ունենալ այդ ձեր կարևոր առաքելության մեջ։ Մենք էլ սիրով քեզ հետ, որովհետեւ երբ արդեն համակարգերով նման են եւ մոտ են, իսկապես համագործակցությունը հեշտ է ստացվում։ Արսեն, դու Գյումրիից ես, ես չեմ հասնի, որ ես յուրահատուկ սուբյեկտիվ համակրանք ունեմ Գյումրու եւ գյումրեցիների հանդեպ։ Ես լորեցի եմ, իդեպ ծագումով եւ բանաձորությամբ, բայց Գյումրին ուրիշ շատ կարեւոր տեղ է զբաղեցնում, ու հիմա հարցը իհարկե Գյումրուն չի վերաբերվում, բայց մարզերին է վերաբերվում։ Տեսակետ կա, որ մարզերում առհասարակ հնարավորությունները մարդու աճի հաջողության համար մի փոքր ավելի քիչ են, եթե համապատես մայրաքաղաքի հետ։ Մատի տեսակետ տարբեր մարզկանց կողմից կարող ես լսել, բարձրաձայնվում է։ Դու կիսում ես այդ տեսակետը։ Նորմալ է կապը։ Հա, մի քիչ ինչ-որ բան եղավ։ Այո, դու լսեցի, չեք ունեմ։ Հա, լրիվ լսեցի, ուղղակի մի քիչ զգացի, որ կապի խնդիր առաջացավ, հիմա կարծես լավ է։
Մենք էլ լսում ենք արդեն։ Ահա, շատ լավ։ Տես, շատ կարևոր հարց ես կրկին բարձրացնում։ Ասեմ, թե չի կարող այդ տեղանքը, որտեղ որ դու գտնվում ես, հա, քաղաք լինի, գյուղ լինի, համայնք լինի, չազդի քո մասնագիտության ընդրության վրա կամ քո առաջընթացի վրա սուտ կրին։ Բնականաբար դա ազդում է։ Տեսեք, պատկերացրա մի իրավիճակ, երբ դու օրինակ ծնվել ես մի փոքրիկ գյուղում եւ մի մեգապոլիսում, բնականաբար եւ ընտրության հնարավորությունը շատ ավելի մեծ եւ հնարավորությունը կոնկրետ քո ընդրած գործով զբաղվելու ավելի մատչելի է, հասանելի է եւ բազմաթիվ այլ բաղադրիչներ, բայց այստեղ կա մի շատ կարեւոր առավելություն՝ ելնելով մարզերի իրադարձություններից, գյուղերի, հա, առողջականը։ Դու շատ առողջ ես, երբ դու գյուղում ես, ունես եւ ֆիզիկական եւ առողջական մեծ առավելություն մեգապոլիսի բնակիչների հանդեպ, եւ արդեն բնականից, եթե վերանանք, անդրադառնանք արդեն նաեւ ձգտումին, մոտիվացիային, նպատակասլացությանը, կարծում եմ փոքրիկ քաղաքների, գյուղերի, համայնքների բնակիչները այդ առումով շատ ավելի աշկի են ընկնում, քան մեծ մեգապոլիսներինը։ Ինչի՞, որովհետև մեգապոլիսի բնակչությանը թվում է, թե ամեն ինչ շատ հեշտ է, հասանելի, այսպեսի ձեռքի մի փոքրիկ շարժումով կարող ես քո ուզած ցանկացած բանին հասնել։ Եվ այդտեղից մի քիչ կարող ես կոպիտ են չի, բայց բթանում է նրանց զգոնությունը, հա։ Իսկ հակառակ պայքարի մեջ գտնվող մարդու մոտ արտանանում է այսպես մարդկային են բոլոր ունակությունները մաքսիմում դրսևորմամբ, հա, ուստի արդյունքներ շատ ավելի ուժեղ է լինում։ Հիմա նորից վերադառնալով եւ քոաֆի արած գործունեությանը եւ առասարակ կառավարության որոշումներին, հա, զարգացնելու սամանամերձ գոտիները, այդ ամենը շատ կնպաստի, որպեսզի տարբերությունը քաղաքների, կենտրոնների եւ ծայրամասերի միջև հնարավորինս մեղմվի։ Պետք է քաղաքացին ունենա հնարավորություն գոնե ընտրության, ինչպիսի մասնագիտություն ընտրի։ Երբ դու չես տալիս այդ հնարավորությունը, բայց պահանջում ես, որ ինչ որ մասնագիտություն ընտրի, մի քիչ արտաշ չի լինում այդտեղ։ Ուստի այստեղ եւս շատ կարեւորվում է նման նախաձեռնությունների լինելը։ Այդ առումով եւս շատ կարեւոր է, որ մենք կենտրոնում միայն չկենտրոնանանք, այլ գնանք մարզեր, գնանք գյուղեր, հատկապես սահմանամերձ գոտիներ, քաջալերենք նրանց, օրնակ ծառայենք, վստահություններ շնչենք, որ նույնիսկ այդպիսի պայմաններում հնարավոր է տարբեր մասնագիտություններ ընտրել եւ առաջ գնալ, մինչեւ կարանտինը, ի դեպ այս թեման շարունակելով, մինչեւ արտակարգ դրությունը որոշել էինք գնալ Տավուշի մարզի գյուղերից մեկը, որտեղի երեխաները ամեն մեկը իր դպրոցում Թիշ որ Արմենիա ծրագրով սկսել էին զբաղվել սպորտով, ուսուցչի շնորհիվ, հա, եթե չեմ սխալվում, մեկը բասկետբոլով էր զբաղվում, մյուսը թեքվանդոով էր զբաղվում, մյուսը գիմնաստիկան, ամենը 5 ուսան աշակերտի մասին էր։ Մեծ ցանկություն կար գնալ, նրանց տեսնել, քաջալերել, ոգևորել եւ նրանց օրինակը դարձնել ոգևորիչ նաեւ մյուս գյուղերի համար, հա։ Վստահ եմ, այս վիճակը կանցնի, անպայման կգնանք, եւս կարող ենք միասին մարզում անցկացնել այնտեղ, այնպես որ շատ կարևոր է։ Ճիշտ է, ստարտային պայմանները մի քիչ հավասար չեն, բայց ցանկության դեպքում հաստատ հնարավոր է հաղթահարել։ Կրկին մի օրինակ բերեմ սեփական օրինակից։ Շատ հետաքրքիր սիմվոլիկ բան տեղի ունեցավ։ Նշեցիր, Գյումրիից եմ, մինչև 16 տարեկան ապրել եմ Գյումրիում, այնտեղ սկսել եմ մարզվել, դպրոցս այնտեղ եմ ավարտել, ու MBC պայմաններում, ինչպիսին ես եմ մարզվել, կարելի է վստահաբար կարող եմ ասել, կարելի է ֆիլմ նկարել։ Երբ մարզվում էինք առանց ջերուսման, առանց լուսավորության, հաճախ մարզումներն անցկացել եմ մոմի լույսի տակ, ամբողջ դալիճում, պատկերացրեք, մեծ դալիճ, սպորտ դալիճ, եւ ամբողջ դալիճով մեկ մոմեր էին շարած։ Մարզիչս, առաջին մարզիչս, Գագիկ Սարգսյանը, մոմեր էր բերում,
թեպետ գումարը չկար, առանց չափազանցնելու, առանց պատոսի եմ սա ասում, շատ հաճախ պարտքով էր վերցնում մոմերը, բերում էր և դարիճով մեկ մոմեր էր վարում, որովհետև երեկոյան ժամի ենք մարզվում, 5-6 դասերից հետո և երկրորդ խումբ ենք, երեխաներն ենք, շատ տակ հակնված զբաղվում ենք ըմբշամարտով, կամ օրական ամեն մեկս մի քիչ փայտ ենք բերում, մի քիչ նավթ ենք բերում, որպեսզի մի փոքրիկ սենյակ ուղակի ջերուցենք, որպեսզի շորերս կարողանանք փոխել, ուղակի մարզումային շորից տան դրսի շորեր հակնելը։ Եվ այդպիսի պայմաններում, երբ դարձա արդեն տարբեր հաղթանակների հասած մարզիկ, ու հայտնվեցի արդեն Եվրոպայում, Եվրոպայի դահլիճներում, մասնավորապես Գերմանիայում, 7 տարի ակումբային առաջնությանն եմ մասնակցել, ու տեսնում էի, թե այնտեղի երեխաներն ինչպիսի պայմաններ ունեն։ Ուղղակի իդեալական, ոչ մի բանի պակաս չունեն, սկսած մարզահագուստից, ինչի մասին և ես, և իմ թիմակիցները երազել էինք, ունենալ պրոֆեսիոնալ մարզահագուստ կամ մարզվել միայն պրոֆեսիոնալ մարզահագուստով, այլ ոչ այսպես կուրտկայով, հա, չգիտեմ, գլխարկով, հաճախ նաև շարֆով, ձեռնոցներով, այդպես ենք մարզվել փակ տարածության մեջ։ Եվ տեսնում ես եվրոպական զարգացած երկրներում ամեն ինչ կա, ամեն ինչ, ու ընկերների հետ հաճախ քննարկում ենք, թե հետարքիրը ինչպես կլիներ, եթե սկսենք այդպիսի պայմաններում սպորտով զբաղվել, հենց ըմբշամարտով զբաղվել։ Բայց վստահաբար կարող եմ ասել, հենց հիմա վստահաբար կարող եմ ասել, որ վստահ չեմ, որ արդյունքը նույնը կլիներ, այսինքն լավը կլիներ նույնպես, ինչպես իմ պարագայում եղել է։ Սա շատ նուրբ հարց է, միշտ չի, որ իդեալական պայմանները բերում են իդեալական արդյունքի։ Շատ հաճախ իդեալական պայմանները մարդում փափկացնում են, զգոնություն են թույլատրում, մոտիվացիան են թույլատրում, ամեն ինչ նրան հեշտ է թվում, իսկ երբ դու ամենօրյա պայքարի մեջ ես, ու պետք է ամեն օր մարզման համար ինչ-որ բան հաղթես, մարզման տեղը հասնելու համար չկար տրանսպորտ, որ տրանսպորտով հասնեինք դալից, այդ մթին երկրաշարից հետո դեռ ամեն ինչ վերականգնված չէր, թեպետ գիտենք երկար է դեռ վերականգնումը գնացել, 97-98 թիվ ընդամենը 10 տարի էր անցել, ճանապարհները կիսաքանդ էին, լուսավորությունը այնքան էլ լավ չէր, և այդպես դու պետք է ամեն օր գնայիր մարզվեիր, հետո կարողանայիր այդ ցրտին, այդ մթին հետ գայիր հասնել, մի խոսքով սա ինչի նշեցի, որ երբ որոշ ծնողներ դժգոհում են, որ վայ մի քիչ դժվարություններ կա երեխայի համար և չտանք սպորտի կամ այլ մասնագիտությունների, եթե ամեն տեղ փորձենք խուսափել այդ դժվարությունների, վերջում կարող է տեսնենք, որ չկա մի տեղ, որտեղ չկա դժվարություններ ու մեր երեխաները մնացել են առանց մասնագիտության։ Ուստի շատ հաճախ պետք է հաղթահարել այդ դժվարությունները, որպեսզի մեծ բարձունքների հասնեն։ Համաձայն եմ, Արսեն, մենք արդեն գրեթե 45 րոպե ու եթե մենք մեկ վայրկյանի պես կամ 4 վայրկյանի պես, շատ հաճելի է, շատ հաճելի է, որպես ամփոփում երկահագին խոսեցինք նաև այո, այս վերջին մասում մեր զրույցի մարզերի մասին, հնարավորությունների մասին, և հենց այդ նոտայի վրա ուզեմ, իհարկե դու շատ արդեն բան ասեցիր, մեծ մեսիջ էր բարձրացրել, բայց որպես ամփոփում խոսքը քո մարզերի և մասնավորապես գյուղաբնակ մեր հայրենակիցների։ Շատ ճիշտ ես նշում, այնպես ստացվեց, որ խոսքը հենց ամբողջական էս գոնե վերջի 10-15 րոպեն եղավ հենց մարզերի և գյուղաբնակ մեր հայրենակիցներին ուղված, որովհետև վերաբերում էր մեծամասամբ հենց այդ հատվածին։ Ինչ խորհուրդ կտամ, մի արտահայտություն կա, որ չվերագրենք կոնկրետ մեկին, հա, քաղաքական գործիչներից մեկն է հաճախ ասում հիմա, բայց հայտնի խոսք է, մտածեք մեծ, այսինքն մի սահմանափակեք, անգլերեն think big, հա, մի սահմանափակեք ձեր ցանկությունները, ձեր երազանքները, ձեր նպատակները միայն գյուղով կամ եթե քաղաք է միայն քաղաքով, միայն պետությունով, անընդհատ պետք է ձգտել շատ մեծին, քո ոլորտում իհարկե, սա չի նշանակում լինել ագա, սա բնավ դրա մասին չի, այսինքն ուզում ես կինոարտադրության մեջ ոլորտում լինել, ձգտիր Օսկարի, ուզում ես գրականության ոլորտում, գիտության ոլորտում, չգիտեմ, մնացած տարբեր ոլորտներում ձգտիր Նոբելյան մրցանակի, սպորտում ես ձգտիր օլիմպիական չեմպիոնին, ոչ թե լինեմ միայն գյուղի չեմպիոն, լինեմ հայտնի կինոարտադրող միայն Հայաստանի կամ մարզի շրջանակներում,
կամ գրականագետ ու գրքերը միայն կարդում են բարեկամները։ Դա նկատի ունեմ ասելով, մեծ մտածենք, հա, մեծ մտածել ասելով նկատի ունեմ, որ ոչ միայն մտածես, այլ քայլերդ այդպեսին լինեն։ Խոսք գնաց ընթացքում չհանձնվելու մասին, շատ կարևոր է դժվարություններից շուտ չհանձնվել, չհիասթափվել եւ կարևոր է չխուսափել դժվարություններից։ Տեսեք, էլի սեփական օրինակով ամեն ինչ, ինչ ասում եմ, վերջում փորձում եմ սեփական օրինակով, որբիսի խոսքերի միայն դատար խոսքեր չթվան, հա։ Եթե ինքս որոշեի 1-2 փորձ անել եւ հետո հանձնվել, այսօր աշխարհի չեմպիոն չէի լինի, որովհետեւ աշխարհի չեմպիոն դարձել եմ 7-րդ փորձից։ 7 անգամ փորձելուց հետո նոր ստացվել է աշխարհի չեմպիոն դառնալ։ Եթե որոշեի, որ գիտությունների տեխնացու դառնալու ճանապարհին այն բարդությունները, որոնք որ առաջացան, որոնք չէի մտածում, որ կլինեն, թեմայի փոփոխություն, անընդհատ նոր պահանջներ եւ գիտղեկավարիս կողմից եւ ոլորտի մասնագետների կողմից անընդհատ ծավալվել, թեման ծավալվել եւ ծրագրավորած 2-ից 3 տարին տևեց 5-ից 6 տարի։ Եթե 3 տարի հետո ասեի, ոչ, ես պլանավորել եմ 3 տարի կյանքս հատկացնել թեզի պաշտպանությանը եւ հանձնվեի, այսօր չէի լինի գիտությունների տեխնացու։ Եվ այսպես անընդհատ կարելի է շարունակել կյանքում, մասնագիտության մեջ, եթե դու հսկայական ճանապարհ ես անցել եւ դեռ չես ասել այդ պտուղին, որին որ գնում ես, չպետք է հանձնվել։ Կոչս է եւ մեր մարզերի բնակիչներին եւ առասարակ մեր հանրությանը, մեր ժողովրդին, մեր հայրենակիցներին, որտեղ դնում ենք նպատակ, բայց աշտար ազնիվ ճանապարհով, իհարկե, որովհետեւ համաձայն չեմ, որ նպատակին հասնելու համար բոլոր մեթոդներն աշտարացված են, բացարձակ համաձայն չեմ այդ մտքի հետ, աշտար ճանապարհով, աշխատասիրությամբ, նպատակասլությամբ, նվիրվածությամբ հասնենք այդ մեր նպատակին եւ չհանձնվենք, չհիասթափվենք դժվարություններից։ Հիանալի էր ասված, այո, արդեն հիանալի է ասված, իսկապես մտածենք մեծ, երազենք անպայման, ես ուզում եմ, որ մենք բոլորս երազենք եւ մեր երազանքի հետեւից գնանք, ու երբ գնանք այդ երազանքի հետեւից, այդ երազանքը կդառնա նպատակ։ Ձևա պետք է ուղղակի երազանքը կարողանալ ձևակերպել որպես նպատակ, ամբողջ խնդիրը դրանում է եւ հետո նաև գծել այդ նպատակին տանող քայլերը եւ գնալ այդ քայլերով։ Եվ այո, ագահ մի եղեք, բայց եղեք ձգտող մաքսիմումին, իսկ դրանք տարբեր բաներ են, ձգտեք մաքսիմումին, բայց դա չի նշանակում լինել ագահ, ու արեք մաքսիմում, ինչ որ անում եք, արեք լավագույն ձևով, ամենավատ բանն է երևի դիտել միջակայությունը, ավելի լավ է առասարակ չլինել որևէ ոլորտում, քան դիտել ուղղակի միջակայությունը դրան ոլորտում։ Արսեն, շատ-շատ շնորհակալ եմ, շատ հաճելի բովանդակալից զույցի համար, որ մի շնչով անցավ, իսկապես մի շնչով եւ 40-50 րոպե արդեն, բայց 5 վայրկյանի պես է ինձ համար տևացել, հուսամ նաև քեզ համար եւ նաև մեզ դիտողների համար։ Շատ հաճելի է, ուրախ եք քեզ տեսնել, ուրախ եմ շփման համար, շատ հետաքրքիր հարցեր հուսով եմ, հետաքրքիր հարցեր շատ շոշափեցինք, ինձ համար շատ հետաքրքիր էր ամենայն դեպս, վստահ եմ կարողացանք գոնե մեկ երեխայի մոտ, մեկ քաղաքացու մոտ ինչ որ մոտիվացիա առաջացնել, ցանկություն առաջացնել, որ վաղվանից կամ մյուս օրվանից սկսի քայլեր ձեռնարկել իր երազանքին հասնելու համար։ Շնորհակալություն նաև ամբողջ թիմին կոաֆի, երեք առողջ, ուժեղ ու շարունակեք այն գործը, բարի գործը, որ անում եք։ Ուրախ եմ։ Շնորհակալություն Արտեմ ջան, քեզ շնորհակալություն քո երկուշաբթիվա երեկոյից մեզ այսքան ժամանակ տրամադրելու համար։ Առողջ լինենք, կտեսնվենք հաստատ։ Սիրով, հաջողություն։ Հարգելիներս, եւս մեկ ինստալայվ ավարտվեց Արսեն Ջուլֆալակյանի հետ այսօրվա ինստալայվը։ Ես հետևում եի ընթացքում, որ հարց կար, թե ով է լինելու հաջորդ հյուրը։ Հաջորդ հյուրը աղը լինելու է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ եւ նաեւ արտակարգ դրության պարետ Տիգրան Ավինյանը։ Այնպես որ վաղը եւս նույն ժամին Երևան 8-ին միացեք, կրկին հետաքրքիր զրույց է լինելու։ Առայժմ միջ վաղը կհանդիպենք։